Ստեղծեց իրավունք TV տաղավարում, հյուրընկալել ենք Էկոմեդիա ցանցի համահիմնադիր Նարինե Կիրակոսյանին, շնորհակալություն Տիկին Կիրակոսյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Կիրակոսյան, ընդամենը հաշված օրեր անց Բերձորից, Սուսից, Աղավնոից պետք է մեր քաղաքացիները, արցախցիները վերջնականապես տարհանվեն։ Այս օրերին մենք տեսանք, որ մարդիկ անգամ իրենց գերեզմաններն են, հա, այսպես ասած, կոպիտ ասած, քերում տանում, ինչ ենք մենք թողնելու, որը չենք կարող տեղափոխել Հայաստան, նկատի ունեմ բնություն, բնական պաշարներ, ինչ ենք կորցնում հիմա։ Բարև ձեզ, հարգելի Հրանտ, հարգելի հեռուստադիտողներ, նախ շնորհակալ եմ հրավերքի համար եւ այս հարցը, եթե կարելի է, մի փոքր ավելի բացված ներկայացնենք։ Նախ, միջև ամսի 25-ն են ժամանակ տրվել, իսկ տարհանելու մասին խոսվել է դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, այդ երրակողմ համաձայնագիր, ասեմ, թե կապիտալյացիոն փաստաթուղթ, ասենք, որովհետև ադրբեջանական կողմը անդադ ցույց է տալի, ցույց է դնում հենց այդ փաստաթուղթը, որ պետք է լաչինը, որը մարդասիրական միջանցք էր եւ հատկապես խաղաղապահների կողմից ցուցանակներ էր դրված, որ դա Լաչինի մարդասիրական գումանիտար նկարիտոր, այսինքն մարդասիրական միջանցք է, որը լավ չի ընկալվել երևի մարդկանց կողմից, սովորական մարդկանց կողմից, եւ կարծես անակնկալի են եկել։ Եվ զուգահեռ, երբ որ մենք Արցախ էինք այցելում, ես անթադ տեսնում էի, որ Լաչինի, որ մենք Բերձոր ենք անվանում, Բերձորի ճանապարհին զուգահեռ ինչ-որ շինարարություն է։ Սկզբում մտածում էինք, որ Շուշի տանող Քարվաճարի կողմից իրենց ճանապարհն է, Թշնամու կողմից սարքված ճանապարհը, բայց հետո արդեն դեպի վերև, դեպի Աղավնո տանող ճանապարհում տեսանք, եւ հետո համացանց գցեցին հենց նույն ադրբեջանական կողմը, որ մենք խաչքար ունենք, այդ իբր վերցրել ենք, տեսեք, չեն կոտրե խաչքարը տեղափոխել ենք, լավ, համարենք, ասենք, խաղաղության օրակարգով այդ ամենը նախապատրաստվում էր եւ հակառակ կողմից մատուցվում էր այնպես, որ մենք կարող ենք միասին ապրել, չնայած ես օրինակ այլ կարծիք եմ, որովհետեւ խաղաղությունը այս ձևով չի տարվում, երբ որ մենք ունենք մեծ կորուստներ մարդկային եւ մեր հայրենիքի մի մասը մենք կորցրել ենք, եւ վերջին շրջանում, երբ որ արդեն Աղավնոցիները հայտարարեցին, որ միևնույն է տարհանվելու եք, այն ժամանակ, երբ որ Աղավնոյի գյուղապետը ասում է, որ միևնույն է, մենք չենք տալու, ով ուզում է, ինչ ուզում է ստորագրել է, մենք չենք գնալու։ Վերջին այցի ժամանակ մոտավորապես 170 ընտանիք, իրենց ասելով 170 ընտանիք, Աղավնոյում մնում էր երեխաների հետ, եւ մենք մեր աչքով տեսնում ենք, փոքրիկ երեխաների հետ ապրում էին։ Այն դեպքում, երբ որ նույնիսկ հոսանքալ լարերը հայկական կողմից համվել էին, ասում էին, իբր պետք է փոխանրինվի, որովհետեւ դա Սամվել Կարապետյանի, այդպես էին իրենք ասում, հա, հոսանքալարերն են եւ այլն, այսինքն ուրիշ հոսանքալարեր են լինելու, որոնք Արցախից են գալի, ոչ թե Հայաստանի կողմից են գալու, բայց հետո ակնհայտ էր, որ ուղղակի Աղավնոն տեղանելու են։ Հիմա մենք փաստի առաջ ենք կանգնած, որովհետեւ եւ հայկական կողմը, Հայաստանի իշխանությունները հայտարարել են եւ Արցախի կողմը, եւ Ադրբեջանի եւ ռուսական կողմը, բոլոր կողմերը հայտարարել են, որ Լաչինը եւ Աղավնոն Սուսը եւ մի քանի գյուղեր, Բերձորը պետք է անցնեն Թշնամու կողմ, իսկ այդ նոր ճանապարհը Կոռնի ձորից միանգամից տանելու է Ստեփանակերտի մոտ, մոստ են ասում, Ստեփանակերտի կամուրջի մոտ։ Եվ գիտեք, ես կուզենայի նախ ասել, մենք սրանով մենակ բնակավայրերից չենք զրկվում, նախ զրկվում ենք եւս մեկ ջրային ռեսուրսից, Աղավնո գետի մասին է խոսքը,
Եվ եթե մենք խոսենք ընդհանրապես մեր կորուստների, թշնամին եկել է քարվաճարի, թարթար գետն է գրավել հուները, գետերի հուները։ Ադրբեջանը բացի տարածքային ասենք իրենց պահանջներից հատուկ ընտրում է այն տարածքները, որտեղ կան ջրի ակունքներ։ Եվ այս հարցը այնպես մի տեսակ առհամարված է երևի մեր կողմից, հա, ընդհանուր իշխանությունների կողմից, կարծես մենք հետագայում խնդիր չենք ունենալու ջրի հետ կապված։ Մարդիկ պարզ վերցրել են արդեն, հա, Թարթարի գետը, նույն Աղավնոյի մասին է խոսքը, հեսա կվերցնեն, Սև լճեր են եկել հասել, այսինքն որտեղ ջրագոյացություններ կա։ Իսկ հիմա ևս մեկը պետք է կորցնենք և շատ հանգիստ տալիս ենք, չենք մտածում, ասում ենք ոչինչ, կորնիձորով կմտնենք, այսինքն մի հատ փոքրիկ թել ենք թողում, բացի ջրերից։ Դուք չեք պատկերացնում, ինչ ահռելի անտառներ են ոչնչացրել ադրբեջանցիները, ու եւ մենակ Արցախի հատվածից, չէ, Սյունիքի հատվածից, որ այն, որ ասում է, ես քանի տարի անձամ պայքարել եմ նույն Շիկաղողի արգելոցի փրկության համար, կհիշեք հարգելի հրանտ, որ եւ միացան բոլոր լրագրողները, միջազգային կազմակերպությունները, պետք է այլընտրանքային ճանապարհ կառուցվեր մթնաձորով, այսինքն այդ արգելոցի սրտով, թույլ չտվեցինք։ Հիմա այսպես սենց են, որ ասում եք կսկծու, հա, սև սրտով սենց ասում եմ, այ մարդ, ավել լավ էր այն ժամանակ անտառը մենք կտրեինք։ Հիմա նայում եմ ճակատենի հատվածը, Դասյունիքում է, Կապանին մոտիկ, ամբողջը փրթել են, ուրիշ բար չեմ գտնում։ Աղավնոյի այդ ճանապարհը, որ գնում եք Աչակողմյան, այդ ադրբեջանցները ամբողջ ժայռեր են կտրել, մեծ տեխնիկա, ունենց չի, որ մենք նախապես չէինք լուսաբանում, ես կոնկրետ լուսաբանել եմ և քարվաճարի կողմից, և հայսկում։ Լավ, բա ինչու ոչ մի հատ Հայաստանում ներկա միջազգային բնապահպանական կազմակերպություն դրա մասին այդպես էլ ոչինչ միջազգային ատյաններում չասեց, չազանգեց։ Բացի այն, ասում են, որ մենք ջրային ռեսուրսներ ենք կորցնում, հետո էլ ասում են հայկական կողմը անտառներ է ոչնչացրել։ Բայց դուք գնացեք, տեսեք ադրբեջանական կողմը ինչ արել։ Դուք վերջերս եք վերադարձել, հա, Արցախից, ես շատ լավ գիտեք այդ ճանապարհը ինչ է մեզ խոստանում։ Արդյոք այն անվտանգ է լինելու, ավելի հարմարավետ է լինելու, ու առհասարակային տպավորություններ կար նաև Աղավնոյից, Բերձորից։ Ինձ թվում է, ես լավ աշխարհագրական դիրքը գիտեմ, այստեղ հարցը այլընտրանքային ճանապարհը, չի։ Այստեղ հարցը հենց նպատակասլաց հայերին Արցախից հանելու ոնց որ միտում լինի, որովհետև եթե դուք նայում եք, ոնց որ զուգահեռ լինի Լալչինին, ուղղակի մի հատված Շուշի չես մտնում, այլ Շուշին չտեսնելով, որտեվ հիմա մենք Շուշիի մոտով ենք անցնում, գնում ես, հասնում ես Ստեփանակերտ, բայց ընդհանուր, որ առմամբ նայում եմ, կարել էր այդ ճանապարհը ոչ էլ սարքել, օգտագործել, և նախքան դա խոսում էր, որ քարվաճարի ճանապարհն է պետք է օգտագործենք, եթե խաղաղության օրակարգ է, ուրեմն օրինակ երկար ճանապարհ ենք կտրում, որպեսզի հասնենք Շահումյանի առաջվա Շահումյանի շրջան, Արցախի Մարտակերտի շրջան, այդ գյուղերը։ Հիմա քարվաճառով եթե գնային, այնտեղ կարող էր մի կես ժամ տևել, որպեսզի Վարդենիս հասնեին, հա, իսկ հիմա պետք է մի քանի ժամ, 7 ժամ մոտավորապես, եթե ոչ ավել, հասնել Ստեփանակերտով Երևան։ Եվ եթե դուք այն ժամանակ խոսում էիք
հողերը հանձնում եք, նաև միասին օգտագործելու ճանապարհների մասն էիք խոսում, ասում եք Քարվաճառի ճանապարհն էլ է լինելու համ հայերի, համ ադրբեջանցիների, բայց հիմա ինչ եք մեզ խափում, ասում եք, հա, իսկապես խափելու բան է դա, եւ աղավնոցները ճիշտ են անում, որ ասում են մենք հող չենք հանձնելու, բայց ցավոք սրտի մի քանի հոգի տեսա, որ իրենց տներն են հրդեհում, իմ ներկա պահին, որտեղ ես երբ ներկա եմ եղել, երբևիցե ես չեմ լսել, որ իրանք տունը պետք է հրդեհեն, տունը պետք է լքեն, իրանք վստահ ասում են, չեն գնալու։ Եվ դա հնարավոր էր, գիտեք, եթե մարդիկ չգնային, միակ վատ բանը այն է, որ կմնար հայը ինքը իր խնդիրների հետ, իր անվտանգությունը։ Հայաստանի իշխանության, Արցախի իշխանության, ռուս խաղապահների, ադրբեջանի ստեյցյան դուք ձեր խոսքում նշեցիք, որ կոնսենսուս կա, որոշված է, որ այդ մարդիկ պիտի գնան։ Դե բոլոր կողմերը տեսեք, ադրբեջանական, ռուսական, հայկական կողմը, Թուրքիայի մասին չեմ ասում, որտեվ Թուրքիան հիմա Արցախում ներկայացված է, երբևիցե, ինչպես օրինակ ռուսական կողմն է ասում, Թուրքիան ներկայացված չի եղել Կովկասի տարածաշրջանում։ Իրենք համարում են սա Կովկաս, բայց մենք Կովկաս չենք ի վերջո։ Լավ, այսպես համարեն, որ Արցախում երբևիցե Թուրքիան ներկայացված չի եղել։ Բացի դա, կան բաներ, որ մենք ինքներս թույլ տվեցինք Ադրբեջանին դառնալ ադրբեջանցուն ազգ, որ այդպիսի ազգ չկա, որովհետև իսկապես 1918 թվականից հետո նոր այդ ձևակերպումը եղել է, եւ այնտեղ հիմնականում թրքալեզու ինչ որ ցեղեր են եղել, քրդեր են եղել, նույնիսկ լեզգիներ, կամուդիններ, եւ դա ձևավորվել է հիմա մենք ինքներս մեր շնորհիվ իրենք ազգ են դարձել եւ որպես պետություն ուժեղացել են, ստացվում են։ Մեր սխալների վրա իրենք սովորել են, իսկ մենք այդ մեր սխալները չենք կարողացել շտկենք։ Եվ այսօրվա դրությամբ, եթե մենք խոսում ենք ոչ թե Թուրքիայի, այլ Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստանի մասին, անթադ խոսում են համակեցության մասին։ Համակեցությունը եթե լինելու է, էլ եմ կրկնում, ինչպես կարելի Լաչինին զուգահեռ ինչ որ նույն համարյա հատվածով ճանապարհ եք սարք, ինչի համար, ուզում եմ հասկանալ։ Բայց այդ ճանապարհը որպես գործուն ճանապարհ բարվոք վիճակում է։ Հիմա գործում չի, բայց իրանք ասում են ամսի 25-ին պետք է լինի։ Այնքան էլ արագ են սարքում, բացեն, որ ասենք ժայռեր են, պայթյունների են ենթարկվում, անտառներ է ոչնչանում, եւ այլն, ես օրինակ շատ կասկածում եմ, որ դա պինդ ճանապարհ է լինելու, կամ ինչի պետք է թշնամին իմ համար ճանապարհ սարքի։ Այն էլ անվտանգ։ Դա առևտուր է։ Կամ ասենք Արցախի ներկայացուցիչը, ինչու է գնում աղնավնոցներին եւ ասում է, հանկարծ տները չվառեք, բան, այդպես Քարվաճառի տները նոր սարքված սփյուռքի գումարներով, իդեպ տվեցին, ասցին վառել են, ոչ, չեն վառել, շատ տներ Քարվաճառում, հենց Քարվաճառում դեռևս չէին բնակեցվա, հոյակապ շինություններ էին եւ մի հարգանիկ այն եւ այլ շենքեր կային, որոնք չեն հրդեհվել, որտեղ ոչ մեկի տները չէին դրանք։ Հիմա դուք աղավնոն եք, այդպես ուզում նվիրեք տակ։ Ես ձեր հարցին չգիտեմ ճիշտն ասած, որն է ճիշտը պատասխանել, որտեղ այն պարտավոր եմ որպես լրագրող ներկայացնել այն իրավիճակը, որը կա ներկայիս։ Իսկ ներկայում մենք ունենք շրջափակված Սյունիքի հատվածներ, Որոտանի ճանապարհը, որը Գորիսից տանում է Կապան, Երևանից, այսինքն մենք բոլորս արդեն գիտենք, որ Կապան մենք կարող ենք գնալ Տաթևի կողմից շրջանցելով, ճանապարհն է նորմալ ճանապարհ չի։ Եվ ի վերջո դա միակ ճանապարհն է մեզ Իրանի հետ կապող։ Հիմա ինչ ճանապարհներ են սարք, ինչի համար են սարք, ում են խափում, ինչ խաղաղության մասին են խոսում, եթե նույնիսկ այն մարդիկ, որոնք խաղաղության համաձայն են, ասում են լավ, չնայելով նույնիսկ այդ զոհերին, հիմա հասկանում են, այն ժամանակ չեն հասկացել, խրատ չի եղել մեր պատմությունը, հիմա հասկանում են, որ ադրբեջանցու հետ անհնար է նորմալ համակեցությամբ ապրելը։
Մենք Արցախից արդեն կորցրեցինք հացահատիկի դաշտեր ու դա լուրջ ազդեցություն ունեն, հա, Հայաստանի վրա նաև տնտեսական առումով։ Հիմա դուք նշեցիք, որ ջրային ռեսուրսներ ենք կորցնում, սա որևէ ազդեցություն ունենալու է Հայաստանի վրա, թե հեշտությամբ կհամակերպվենք նաև այս կորցնելու հետ։ Նենց հետաքրքիր բաներ է կատարվում, օրինակ խոսում ենք, չէ, կորցնելու ակունքների, բայց բնությունը ամեն ինչը կոմպենսացնում։ Այս տարի զարմանալի օր է, այնքան ջրառատ էր, այդքան տարի, որ երաշտ էր և մենք նույնիսկ ջրամբարներում ջուր չունենք, հիմա շրջում եմ և Հայաստանով, և Արցախում, թարթարը դուք տեսնեք ինչքան վար արեր, ես զարմանում այդ ջուրը օրինակ ուր է գնում, այստեղ էլ օրինակ ջրերի կառավարման հետ խնդիր կա, այսինքն մենք ունենք ջրային կոմիտե, որը ջրային ռեսուրսների կառավարում բացարձակապես չի կազմակերպում, որովհետև գյուղացին, նույն գյուղացին ասում է չեն կարողանում ջրել, բացի հացահատիկի տարածքներից, հացանկերից, որը նաև Շիրակի մարզում կա, չմոռանանք, որ Շիրակը մեզ ապահովում է որոշակի տոկոսով տարբեր հացահատիկների։ Մենք նաև Սյունիքում արոտավայրեր և ցանքսերի տարածքներ ենք կորցրել։ Մենք մենակ Արցախի մասին չպետք է խոսենք, մենք անընդհատ պետք է հիշենք, որ այն Սյունիքը, որ բացի այն, որ հարուստ ընդերք ունի և մոլիբդեն, և բղինձ, և ոսկի, և այլ, և այլն, նաև մեզ ծնում է, որտեվ հիմա արոտավայրեր չունեն, օրինակ Սիսիանի, Գորիսի տարածքում, նաև մարդիկ սիսիանցիները, որոնք համաձայն են նորից ապրել թուրքերի հետ, հա, տենց վերացական, իրանք կյանքում, օրինակ էստեղից, որ գնում եք դեպի Գորիս, ձախակողմյան հատվածը չեն օգտագործում, որտեվ իրենք գիտեն, որ մոտակա սարերում, նույն Ուխտասարում, նույն Իշխանասարի մոտերքում նստած է թշնամին, ու այն կողմ իրենք չեն անցնում, ո՞նց են ապրելու, եթե չեն կարողանալու իրենց անասունը արածացնել, եթե չեն կարողանալու բացի ցանելուց նաև հավաքությամբ են զբաղվում, չէ, որ այնտեղ սունկ կա, տարբեր խոտեր, խոտաբույսեր, ավելուկի մասին խոսենք, ի վերջո այդ մարդիկ հենց գյուղատնտեսությամբ են ապրում, բա ո՞նց են ապրելու, իրենց փոքրիկ 500-600 մետր հողատարածքում ինչ պիտի ցանեն, որ կարողանան, դրա համար լինում է գյուղերի արտահոսք դեպի Երևան, Երևանում շինարարությունը շատանում է և Երևանի օդն էլ է կեղտոտվում, բայց եթե մենք Արցախի հետ կապված ենք խոսում, ապա մենք պետք է մոռանանք, որ Արցախից այլևս որևիցե բերք կարող են ստանալ արտադրական մասշտաբների։ Դուք անդրադարձաք ջրային կոմիտեին, Սևանը կրկին կանաչ էր այս տարի, ինչ կասեք այս մասին, ի վերջո այս խնդիրը երբևէ որևէ լուծում ունի, թե չունի։ Այ Սևանի հարցը ամենաառաջին հարցը, որ ցավալիա կոլեկտոր չունենք և որը նախատեսված էր դեռևս 60-ական թվերին, այն ինչ որ էլ կար, շատ թանկարժեք խողովակներ, որոնք մեծ, ահռելի մեծ մասշտաբների չափերի խողովակներ են, գողացվան տարվան, ես լսել եմ նույնիսկ կտրտվել են, որպես մեծ ինչ-որ բոճկաների տեղ օգտագործվել են, հիմա այդ կոլեկտորը եթե սարքված չի, շրջակա գյուղերը, բոլոր գրեթե գյուղերը, իրանց կներեք էլի արտահայտությանս համար, իրանց ամբողջ կանալիզացիան գնում է Սևան, այդ դեպքում ուրիշ հարցերի մասին եթե խոսենք, դա կլինի կցորդ հարցեր, կարևոր հարցը լուծել այն հարցը, որ և գոմախպը չգնա Սևանի լիճ, և մարդկային արտանետումները չգնան Սևան, այսինքն ձեր զուգարանի ջուրը չգնա Սևան, հետո էլ չնստենք ասենք Սևանը քաղցրահամ խմելու ջուր է, նա խմելուն է ու քաղցրահամը տարբեր է, մարդիկ դա էլ չեն տարբերում, իսկ կանաչելը ամեն տարել կանաչելու է, ինչի համար, որովհետև նախ մենք գնում ենք դեպի տաքացման և կա այդպիսի բնածին երևույթ, էվտրոֆիկացիա, այսինքն լիճը գնում է ծերացման, որպեսզի դա
շատ ավելի երկար ժամանակ տևի, պետք է ընդամենը մակարդակը ջրի բարձացվեր, իսկ մենք հիմա բարձացման վրա չենք աշխատում, միայն ջուրը քաշելու համար ենք օգտագործում եւ ասում են, որ գյուղատնտեսության համար, բայց իրական նույն կառավարությունը նշում է, որ էլեկտրոէներգիա ստանալու։ Եթե դրա մասին խոսեցինք, ուղղակի թռուցիկ ասեմ, որ մեզ ամենա ձեռնտու է էներգիան, դա ատոմային էներգիան էր, եւ մեզ պետք էր մեր ատոմակայանի հերթական բլոկի մասին մտածել, ոչ թե ջրից, արևից ստանալու էներգիան, որտեղ ինքը, եթե դու լրիվ անվտանգության կանոնները ապահովում ես, ամենամաքուր էներգիան ատոմային էներգիան է։ Մնում է հուսալ, որ հետո չենք ասի Սևանը դժգույն եւ դժբախտ էր եւ հանձնենք Ադրբեջանին։ Հատկապես եւ Ալիևը անընդհատ դա նշում է, ինչ որ գյոլ են ասում, չգիտեմ, գյոյչա, հա՞։ Մոտավորապես հա։ Գիտեք, եթե կարելի է, հարգելի Հրանտ, մի բան էլ ասեմ, ցավալի է, որ մենք հայկական անունները այս մի 4 տարվա, 5 տարվա մեջ, 2018 թվական ցեղափոխությունից հետո հետևողական չեղանք, եւ ես հուշում եմ նաեւ, ով որ զբաղվում է դրանով, գերատեսչությունների, որ պետք է նույն Google-ին եւ այլն պարտադրել հայկական անվանները, որոնք ամենուր է գրված են ադրբեջանական տարբերակները։ Ես երբեք չեմ լսել թուրքական թրքալեզու տարբերակները այդ տեղանքների, գետերի, չգիտեմ, սարերի, լեռների անունները, պարզվում է, որ այդ անունը չգիտես ինչ ունի։ Համաձայնեք, որ մինչև Google-ին պարտադրել են, նախ Հայաստանի պաշտոնյաներին պետք է պարտադրել, որ չօգտագործեն ադրբեջանական անունները։ Ես մի քիչ կատեգորիկ կարող եմ ասել, կոնկրետ այս իշխանության հետ ես ոչ մի հույս չեմ կապում, ոչ էլ իրենց որևիցե բան եմ սպասում։ Այն իշխանությունը, որը կարող չի, եւ այն իշխանությունը, որը միևնույն է, չնայած այսքան թվի զոհերի եւ կորուստների, մնում է իշխանությանը, ինքը արգանքին արժանի չի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։